Այսօր շատ հաճելի էր, որ բազմամարդ էր պատարագը, ինչպես միշտ, եւ փաստորեն հավատավոր ժողովուրդը դեմքով շրջված է դեպի հայ առաքելական Սուրբ Եկեղեցին։ Հա, այս մասով ինչպես կմեկնաբանեք, ինչպես այսօր ընթացավ պատարագը դուք որպես հոգեւորական։ Պետք է ասեմ, որ մշտապես բազմամարդ է լինում եկեղեցիները։ Այսօր եւս անմասն չէր մեր եկեղեցում հավատացյալների բազմությունը, մշտապես մեզ մոտ այդպես է, փառք Աստծո, մեր եկեղեցին Աստծո օրհնությամբ մշտապես լեցուն է։ Բազմության մեջ նկատեցինք նաև մեր ժողովի անդամներին, մասնավորապես Նարեկ Կարապետյանին։ Ինչ վերաբերում է Նարեկին, ես մոտավորապես երևի մի 10 տարի գիտեմ, ինքը այստեղ մեր հավատացյալներից է, մեր այցելուներից, մշտապես հաճախում է Սուրբ Պատարագին, հաղորդություն ստանում եւ մի անկյունի վրա իր համար աղոթք է կատարում։ Այս նվիրական օրով, գիտեք, այսօր Սուրբ Գյուտ Խաչի տոնն է։ Ուզում եմ մեր ժողովրդին իմաստություն մաղթել, ամենայն բարիք, խոհեմություն։ Խոհեմությունը դա մի շնորհ է, որի շնորհիվ մարդ կարողանում է չարը բարուց զանազանել։ Իմաստություն եւ խոհեմություն եմ մաղթում մեր ժողովրդին։